First ռոբոտաշինության մրցույթը Լոս Անջելեսում մեկ ներքո համախմբել է տարբեր երկրներից ժամանած 14-ից 18 տարեկան հարյուրավոր աշակերտների գիտության եւ տեխնոլոգիաների ոլորտում միմյանց հետ մրցելու եւ ամենավերջին նորարարական տեխնոլոգիաների համադրմամբ ռոբոտաշինական նոր ձեռքբերումներ գրանցելու համար։ Խիստ կանոնների, սահմանափակ ռեսուրսների եւ ժամանակի պայմաններում ավագ դպրոցի աշակերտները մրցում են հավաքելով միջոցներ, ստեղծելով թիմային բրենդ, զարգացնելով թիմային հմտություններ եւ կառուցելով ու ծրագրավորելով ռոբոտներ, որոնք մրցում են միմյանց դեմ։ Սա հնարավորինը մոտ է իրական ինժեներական աշխատանքին, որը կարող է ստանալ ուսանողը, ասում են կազմակերպիչները։ Արդեն մեր հերթն է մոտենում ու մենք պետք է գրանք ներկայացնենք մեր ռոբոտը, մեղադրենք դաշտում համապատասխան տեղ կա այդտեղ, ինչից հետո արդեն սկսում է մրցույթի բուն ընթացքը։ Մրցույթին առաջին անգամ մասնակցում են Հայաստանից ժամանած Արմատ ինժեներական լաբորատորիաների սաները։ Armatronics խմբի ստեղծումը Միացյալ Նահանգներում մաթեմատիկայի ուսուցիչ Արնո Բաբայեքյանի համար երկար տարիների երազանք է եղել։ First Robotics Program-ը շատ տարբեր մասեր ունի։ Ունի manufacturing, engineering, coding, ունի electronics, design, շատ տարբեր կատեգորիներ ունի, տարբեր գրուպեր ունի։ Մենք բոլորս միասին մի քանի շաբաթում նոր հասցրել ենք վերջնական տեսքի բերել, հա։ Ստացել ենք հավաքածուի միայն հիմքի մասը եւ էլեկտրոնիկան, իսկ ինչ երևում է վերևում, այդ ամեն ինչը արդեն մեր իմպրովիզացիան է, էլի։ Եթե նկատեցիք մյուս ռոբոտները, նրանք բոլորը միանման լուծումներ են։ Մերը լրիվ տարբերվող է իր լրիվ կոնստրուկցիայով։ Ամեն ինչով տարբերվում է բացառությամբ հիմքի հատվածը։ Հաղթահարելով բազմաթիվ դժվարություններ, առաջին անգամ հեղինակավոր այս մրցույթի ժամանակ հնչում է հայկական հիմն ու լավագույնը ներկայանում են հայ աշակերտները ժամանած Հայաստանի տարբեր մարզերից։ Այս տարի մրցակից թիմերը ցուցադրում են իրենց նորարարական ռոբոտներն ու ինժեներական հմտությունները, ապացուցելով, որ տեխնոլոգիական ապագան ձևավորվում է հենց այսօր։ Հաջորդ կարգին ավելցնենք Հայաստանի մեջ նոր խումբեր մեջտեղ բերենք, որ այս բոլոր կոմպետիշնը Հայաստան տանենք։ Ողջունելին այն է, որ բոլորն է տարբեր դպրոցների, տարբեր արմատ աշխատանոցներից են։ Ունեինք շատ դժվարություններ, սակայն շնորհիվ մեր հովանավորների հիմա այստեղ ենք։ Եվ երեխաները շատ խանդավառված են, արդեն մեկ խաղ հաղթել ենք, հիմա սպասում ենք մյուս խաղերին։ Բոլորս շատ հուզված ենք, հպարտությունը հուզմունքը իրար են խառնվել, երբ մենք այս հարթակում հնչեցրինք մեր հայկական օրհներգը, որովհետև առաջին թիմն ենք, որ մասնակցում ենք այս մրցույթին, ու նպատակ ունենք հետագայում մեր թիմակիցներին նույնպես ողջևորել, որպեսզի Հայաստանից նոր թիմեր ձևավորվեն եւ մասնակցեն հետագա մրցույթներին։ Մրցույթի մասնակիցները հնարավորություն ունեն աշխատելու մասնագետների հետ, զարգացնելու տեխնիկական եւ առաջնորդության հմտություններ ու դառնալու ինժեներական աշխարհի ապագա մասնագետներ։ Հայաստանի թիմը ռոբոտը ստեղծել է 2 շաբաթվա ընթացքում սահմանափակ ռեսուրսներով։ Մասերը Միացյալ Նահանգներից են ուղարկել Հայաստան, հավաքել են այնտեղ ու իրենց հետ բերել լավագույնը մրցույթին ներկայացնելու համար։ Կազմակերպիչները հուսով են, որ ապագայում Հայաստանից մասնակիցների թիվը կավելանա եւ աշակերտները այստեղից վերադառնալով իրենց փորձն ու գիտելիքները կկիսեն հասակակիցների հետ։ Հայկական ռոբոտի հմտությունները արդեն հասցրել են զարմացնել ամերիկյան առաջատար ընկերությունների ներկայացուցիչներին։ Այս բոլոր ինչ որ հիմա գսկամ երազային էքսպերիենս է, քանի տարի է որ աշխատում վրան, հիմա վերջապես իրականացավ։ Շատ հբարդ եմ հայը լալուս, հբարդ եմ, որ հայերը եկան, մեր հետ կմասնակցին և հասկի ավելի բան չեմ ուզում։ Առաջին հերթին շատ մեծ փորձ ենք կուտակում, որը տանելու են Հայաստան այս երեխեքը ու կիսվեն մեր արմատի մյուս երեխեքի հետ։ Դա ամենաառաջի ձեռքբերումն է մեզ։ Հայ մասնակիցների համար սա միջազգային լայնամասշտաբ մրցույթի մասնակցելու առաջին փորձն է։ Վստահեցնում են, որ Միացյալ Նահանգներից վերադառնալուց հետո աշխատանքները շարունակելու են իրենց ստեղծած ռոբոտի արագությունը եւ նոր հմտությունները կատարելագործելու համար։ Ամին Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։